Kartiko, Asgain Kartu Chamin Nahan Tida, it came a double key, made a degree, Hawakayo, Mirgar Shahagar Kurvas, Yura Kanchur Hai. I saw Mukayim Kartiko, Chapuroshi Snail in a Pachaho, Kamhe Devanko, Arachatam Neranit, or Arachin Hirtin Sahal and Tutune Katarbe Boroshans Nashaw Neri Kasmon. Ես տեղակ եմ, թե ովքեր են մերժվել այդ մրցույթին մասնակցելուց հետո և ովքեր են ընդունվել, այնպես որ կոնկրետ ինձ համար անակնկալ չէր, որ այսպիսի մակարդակ պիտի ունենայինք։ Այնուամենայնիվ տխուր երևույթ է, որ որոշ մասնագետներ կարող են իրենց թույլ տալ ոչ պրոֆեսիոնալ մոտեցում և ամենակարևորը այնպիսի փաստաթղթերի ստեղծում, որտեղ իսկապես չես հասկանում, ում ենք մենք ուզում պատրաստել կամ ում ենք պատրաստում այս չափորոշիչների հետևանքով։ Բայց ես ուզում եմ մենք մյուս կողմից նայենք։ 30 տարի է մեր երկիրը անկախացել է։ 30 տարվա մեջ մենք չկարողացանք դպրոցին տալ սոցիալական պատվեր, ինչ է մեր հասարակությունը ուզում, ինչպիսի շրջանավարտ է ուզում ունենալ։ Սրանք միջազգային հարցեր չեն։ Դրա համար այսօր նայում ես հայոց պատմության առարկա կամ ծրագիրը, նայում ես հասարակագիտությունը, հայոց լեզվի ծրագիրը ու տեսնում ես, որ իսկապես չես հասկանում, ում համար են դրանք արված, ում համար են դրանք մշակված։ Մեր հասարակությունը հստակ չի ասել, մենք դպրոցից պահանջում ենք Հայաստանի Հանրապետության քաղաքացի ունենալ, մարդ կրթել, թե հայ մարդ կրթել և շատ ուրիշ հարցեր։ Այստեղից նաև բխում է նաև երեխաների դաստիարակության հիմնախնդիրը։ Եթե նայեք այդ չափորոշիչները, մի 3-4 տեղ կտեսնեք դաստիարակություն տերմինը։ Չգիտեմ ինչու մեր նոր քաղաքականություն մշակող ավելի շուտ նոր մասնագետները վախենում են դաստիարակություն բառից։ Իրենց համար ամեն ինչը education, կրթություն է, բայց ներողություն մեր լեզուն շատ հարուստ է և կրթության կողքին ունի նաև դաստիարակություն տերմինը, մի բան, որ հենց այդ նույն անգլերենը, որը անընդհատ պատկանում են մեր վզին, չունի։ Եվ արդյունքում ինչ է ստացվում, այսօր մեր հասարակությունը նաև դաստիարակության իր իդեալը չունի, այն իդեալը, որը պետք է հաշտեցնի հասարակության բոլոր անդամներին, հարուստին թե աղքատին, կանանց թե տղամարդկանց, պետական դպրոցներին և ոչ պետական դպրոցներին և այլը։ Իմ կարծիքով, գուցե միամիտ եմ, չեմ հասկանում, բայց ես համոզված եմ, եթե մենք ունենայինք այդ սոցիալական պատվերը դպրոցին ուղված, եթե մենք ունենայինք դաստիարակության մեր իդեալը և գոնե այն պատվերը, ինչ արժեքներ պետք է դպրոցը դաստիարակի և ինչ արժեքներ պետք է ունենա մեր շրջանավարտը, այս աղմուկը գոնե չեր լինի։ Երկրորդը, որ ես ուզում էի ասել, դա այն ինչ ասում եմ, իհարկե շատ դժվար բան է, դժվար գործ է դա, որովհետև ազգային գաղափարախոսության բացակայության պայմաններում այն ինչ ես հիմա ասում եմ, դժվար է անել և ընդհանրապես այն ինչ, որ վերաբերում է դպրոցին, սոցիալական պատվեր ձևավորելուն և դաստիարակության նպատակի սահմանմանը, դրանք շատ երկարատև և հանդուրժող և մանրակրկիտ աշխատանք են պահանջում, բայց իմ կարծիքով 30 տարվա մեջ կարելի է դա անել։ Ինչ վերաբերում է կոնկրետ չափորոշիչներին, այս մասին շատ երկար են խոսել, ես չեմ ուզում հիմա նորից անդրադառնալ որոշ մանրամասների, բայց մի երկու բան ուզում եմ անպայման ասել։ Չափորոշիչը պետք է չափելի լինի, չափորոշիչի անունը իր վրա է, չափվում է, որոշվում է ավելի շուտ սովորողի, գիտելիքների, կարողությունների
որի մասին մոռացել են մեր բոլոր առարկայած անձրագրերի հեղինակները եւ կոմպետենցիան թարգմանել են կարող ունակություն, ոչ դա համազոր բաներ չեն։ Ուրեմն չափորոշիչը որոշում է սովորողի գիտելիքը, կարողությունը, հմտությունը եւ արժեքները, դրանց ծավալը, չափը։ Այս տեսանկյունից եթե նայեք, հավատացեք ինձ, նշված չափորոշիչների 70%-ը հնարավոր չէ չափել։ Դրանք բարերի կույտեր են եւ այդ չափորոշիչների մի մասը ցավոք թարգմանվել է եւ շատ վատ թարգմանություն է կատարվել։ Վերցնենք մենակ, ասենք ես եւ իմ շրջակա աշխարհը առարկայի չափորոշչային ընդհանրական վերջնարդյունքները, որտեղ գիտեք Ստամբուլյան եւ Լանզարոտեի կոնվենցիաներին վերաբերող, կրթությանը վերաբերող սկզբունքները սոսկել, այն է շատ կողակված ձևով, ցավոք։ Երկուսից չորրորդ դասարանների համար այսպիսի մի չափորոշիչ կա, իմանալ կանանց և տղամարդկանց իրավահավասարության մասով, բռնության և հալածանքի, բուլիինգին կամ խարգելման միջոցները, պահպանել համատեղծության կանոնները, բերել մեծահասակների և հասակակիցների, երկուսի չորրորդ դասարանի մասին է խոսքը, բերել մեծահասակների և հասակակիցների վարքագծի դրական և բացասական ազդեցության օրինակներ, հստակ արտահայտել ցանկություններն ու կամքը, թույլ չտալ, որ երբ բան առանց իր ցանկության, երբ դա կարող է վնասել իրեն։ Այդ ոնց են չափելու այս չափորոշիչը։ Եվ սրան նման լիքը բաներ, որ չեմ ուզում ձեր ժամանակը գողանամ։ Ու անմիջապես զգացվում է, որ սրանք թարգմանված են, հայտնի չէ, թե ինչպես պիտի չափվեն, և վերջի վերջո երեխայի ինչ գործն է իմանալ կանանց ու տղամարդկանց իրավահավասարության, բռնության և հալածանքի մասին։ Այմար, այդ առարկան պետք է դաստյարակի սեռական պատկանելիությանը վերաբերող գաղափարներ, գիտելիքներ տա և համապատասխան վարքագիծ ձևավորի։ Դրանից ավել այդ առարկան գործ չունի կանանց և տղամարդկանց հետ։ Այդ թողեք հետո, թողեք այդ երեխաները մեծանան, թողեք հասկանան իրենք ով են, նոր որոշեն մնացած ամեն ինչը, չի կարելի այսպես ամեն ինչը խառնել իրար ու ամենտեղ խցկել այն, ինչ իրենց թելադրվում է օտարազգի էքսպերտների կողմից։ Ես այդ պաշտոնական հայտարարում եմ։ Նույն բանը կենսաբանության առարկան է, են հանճարեղ բաներ կան նույնիսկ, իսկ երբ որ կարդում ես այդ կենսաբանության առարկայում ընդգրկված մաթեմատիկա ու հայոց լեզու առարկաների միջ առարկայական կապերի պահանջները, ուղղակի զարմանում ես, զարմանում։ Մաթեմատիկայից պետք է կանանց վերարտադրողական ցիկլի հորմոնային կարգավորման վերաբերյալ տվյալները ներկայացնել գրաֆիկորեն։ Ուրեմն եթե գրաֆիկա, ուրեմն մաթեմատիկայի հետ է, զարմանում ես ուղղակի, մասնագետը տենց բան կգրի։ 8-րդ դասարանում են էլ հասարակագիտություն առարկայի դասավանդման նպատակը բոլորովին չափելի չէ։ Հասարակագիտությունը հիմնական այն առարկաներից մեկն է, որ քաղաքացի է պատրաստում։ Քաղաքացու ամենակարևոր հատկանիշը դա գիտակցված ընտրություն կատարելն է։ Ճիշտ եմ ասում, թե սխալ բաներում ամբողջ ծրագրի մեջ մի բար չկա, մի չափորոշիչ չկա, որով տեսնենք, հասկանանք, որ հասարակագիտությունը պետք է երեխային օգնի գիտակցված ընտրություն կատարելու, որոշում կայացնելու։ Էլ ինչի է պետք է հասարակագիտության ծրագիրը։ Ես իմ հայրենիք և իմ հայրենիքը, ես իմ հայրենիքն ու աշխարհը, նոր առարկային մտցրել, շատ լավ է։ 5-րդ դասարաններում, եթե նայում ես ծրագիրը, իր բովանդակությամբ չի համապատասխանում սահմանված նպատակին, որն է գիտակից ու պատասխանատու անհատի ձևավորումը, շատ կարևոր բան։ Նայում ես կիրառվող մեթոդները, աղքատիկ մեթոդներ են,
հնարավորություն չեն տալիս անգամ դառնալ մանկավարժական գործընթացի սուբյեկտ։ Որտեղից պիտի այդ դիտակից մի պատասխանատու ձևավորվի երկրում։ Զրկում են նախաձեռնողականությունից երեխային։ Դրված է, որ պետք է հանդես բերեն, պետք է դասընթացը դրթի ակտիվ հասարակական գործունեությամբ, այսինքն դա տվյալ դասընթացի առանձնահատկությունն է, բայց ոչ մի մեթոդ չի օգտագործվում, որ երեխայի նախաձեռնողականությունը զարգանա։ Մեր կարծիքով հանրակրթությունում դասավանդող յուրաքանչյուր առարկայի ծրագրի բովանդակությունը պետք է նպաստի երեխայի մեջ ազգային ապրանապատկություն դասավանդելու և հնարավորություն դասովորողին տեսնել, հասկանալ և ներկայացնել, ինչ է տվել աշխարհին իր ազգի ու ժողովուրդը։ Դա վերաբերում է նաև բնագիտական առարկաներին։ Ու եթե բնագիտական առարկաների ծրագրերը նայեք, օրինակ, ինչ է տվել աշխարհին ֆիզիկան, ֆիզիկայի բնագավառում մեր ժողովուրդը, ինչ է տվել մաթեմատիկայի բնագավառում։ Եթե ասեմ, որ մենք չունենք ասելու բան, կամ չունենք մեր սովորողին սովորեցնելու բան, շատ սխալ է, բայց այդ ծրագրերում արդյոք հնարավոր չէ նաև նման թեմաներ մտցնել, որոնք կբարձրացնեն մեր սովորողների ազգային արժանապատվությունը և կսովորեցնեն երեխային, թե մեր ժողովուրդը ինչ է տվել աշխարհին։ Եվ վերջինը ուզում եմ ասել, որ ցանկացած առարկայի բովանդակության կազման սկզբունքների մեջ շատ կարևոր է հաշվի առնել երեխաների տարիքային առանձնահատկությունը, ազգայինի և համամարտկայինի զուգորդման սկզբունքը և արժեքների ձևավորման մեջ իրավունքի և պատասխանատվության զուգորդման սկզբունքը։ Եվ երկու բան, որոնք վերաբերում են պետական չափորոշի ձևավորման և հաստատման ընդհանուր դրույթներում նշված առաջարկություններին, որոնք անկեղծ ասած կարծում եմ լիարժեք չքննարկվեցին հասարակության շրջանում։ Առաջինը դա հանրակրթական դպրոցի ուսումնական պլանի դպրոցական պարտադիրին պետական պարտադիրից ավելի մեծ ժամանակ հատկացնելու մոտեցումն է։ Երկրորդը դպրոցական պարտադիր և անհատական ընտրովի բաղադրիչների բովանդակության վերահսկման մեխանիզմների հարցն է։ Մյուսը անհատական ընտրովի բաղադրիչի իրականացումը սահմանամերձ և գյուղական համայնքներում, այն դեպքում, երբ մանկավարժական համապատասխան կադրեր և ենթատեխնիկական անբավարար ռեսուրսներ ունենք մենք այսօր։ Եվ երկտարեցիության չեղարկումը, ուտարական դպրոցում նիշային գնահատումը և այն 5-րդ դասարանի 2-րդ կիսամյակի սկսելը։ Այն ժամանակ, այն դեպքում, երբ համապատասխան միջավայր և պայմաններ չունենք այսօր դպրոցում այդ հարցերը մանկավարժորեն ճիշտ ղեկավարելու և մանկավարժորեն ճիշտ լուծելու համար։ Շնորհակալություն։